Fake news-ը լույսի արագություն ունի, մենք ընդհանրապես զայնի արագություն ունենք, էլի, այդ է խնդիրը։ Ես ավարտել եմ Երևանի պետական համալսարանի հենց ժորնալիստիկայի ֆակուլտետը, հետո երկար, շատ երկար տարիներ այսպես խոսված նյուզմեյքեր էի աշխատում, ես ցույցեր էի լուսաբանում, ինչ-որ իվենտներ էի լուսաբանում, հենց Դեպքի Վայրում, նույն ժամանակ ես չէի պատկերացնում, ոնց են մարդիկ գրասենյակում առհասարակ աշխատում, երբ որ իրադարձությունը տեղի ունենում դրսում, ոնց կարելի առանց մարդկանց հետ շփվել ու ընդհանրապես նյուզ ստեղծել, որովհետև մարդիկ են կյանքը։ Ինչ-որ բայց սկսած դա չի հերիքում, որովհետև նուրը գրվում է, դու հարթակությունը վերցնում ես, հետո սխագրում ես, հետո հրապարակում ես, ինչ-որ չկա, ինչ-որ բան պակասում էր։ Հերթական հարցազրույցն էի գրում մշակութային ու հասկացա, որ այդ այն չի, ինչ որ ես ուզում եմ, որովհետև ինքը ոչ մի ազդեցություն չի ունենում։ Հայտնվեցի Փաստերի ստուգման հարթակում, սկզբում ընդհանրապես չէի հասկանում ինչ է կատարվում։ Իմ առաջին աշխատանքային օրը Նիկոլ Փաշինյանի 100 փաստի հրապարակման, ինչ-որ մամուլի ասելիսի օրներ ու ասես բոլորը թեզերը հանում են, պնդումները հանում են, ասում են, չգիտեմ, ես ոնց ստուգենք, ես ոնց ստուգենք, պետք է հարցում ուղարկել, զանգեր սրան, ես մի արխիվում նայել եմ, բայց չեմ հասկանում, մարդիկ ընդհանրապես ինչ են անում, ոնց են ստուգում։ Առաջին նյութերը, որ գնում եմ, ես ինչ-որ ցնցված էի, որ կարելի է այդպես աշխատել, որովհետև սա բացարձակ այլ մակարդակի լրագրությունն է, երբ որ դու աշխատում ես ուրիշների ուրիշ նյութի վրա, այսինքն դու ինքը քո պրոդուկտն ես ստեղծում, բայց ուրիշի պրոդուկտի հիման վրա, կարևոր չէ դա հոդվածա, թե ինչ-որ քաղաքական գործչի հայտարարություն, էլի։ Ու հետո առաջին հետաքննություն է եղավ, շատ իմ ամենասերս նյութերից մեկը եղավ, Սահակյանցների կինո արտադրության վերաբերյալ, ու դրանից հետո ես հասկացա, որ ուրիշ բան չեմ ուզում անեմ, որովհետև դու մարդկանց հնարավորություն ես տալիս ավելին տեսնելու, գուցե անգամ եթե իրենք կարդան և համաձայն չեն ինձ հետ, ես կարամ հանգիստ գիշերը գնամ, որովհետև ես հնարավորություն եմ տվել մի մեծ խմբի ընտրելու ճշմարտության և կեղծի միջև։ Մենք ասում ենք, այն ինչին, ինչ որ դուք ստանում եք, կասկածակով վերաբերվեք դրան։ Ինչ իհարկե, իմ կարծիքով շատ ազնիվ է ընթերցողների նկատմամբ, որովհետև այդ fake news-ը հիմնականում կամ դավադրապաշտական տեսությունները հիմնականում մարդկանց էմոցիաների վրա են աշխատում եւ դրանցով են սնուցվում։ Երբ որ ամեն ինչ անորոշ է եւ այլն, մենք թույլ չենք կարող ուղղակի տենք, որ մարդկանց էմոցիաների այտենց շահարկեն եւ վաղան դրանց վրա։ Ու անգամ եթե մենք հասցնեինք ամեն ինչ ստուգենք, միշտ հերքումը չի հասնում այնքան, ինչքան օրիգինալ լուրը։ Շատ հաճախել եմ, որ մենք նյութ են գրում, հետո մեզ զանգում, ասում են ոչ միայն իրադարձամիջոցներ, այլև քաղաքական գործիչներ, ասում են, բա դա այդ ինչ փոճուր բաներ տարերի հետևից է կնկել, մենք ոնց որ դուք նես լրատվամիջոց եք, որ պետք է ավելի բարդ բաներ ստուգեք, հեյք այդ մոտիական մարդուկ չի լինում, էլի։ Կամ չգիտեմ, լրատվամիջոցները զանգում, ասում են, մենք fake news տարածող չենք, իրականում մենք շատ լավ լրատվամիջոց ենք, այդ վրիպակ է եղել, ուղղակի նյութը հանեք, կամ չգիտեմ, գրեք հետո, որ մենք իրականում փոխել ենք, բայց մենք նենց ենք աշխատում, որ հնարավորինս լավ լինի լրատվամիջոցը, եթե մենք տեսնենք, որ իսկապես պատահական է եղել ու իրանց տենց կայուն գիծը չի տվյալ թեմայով fake news-ը տարածել, մենք վերջում հավելում ենք, այսինչ այսինչ կայքը խմբագրել է նյութը, այսինչ այսինչ փոփոխությունն է արվել։ Քաղաքական գործների դեպքում չէ, նման ծիծումները չեն գրել։
ինչպես 2019 թվականին սեպտեմբերի, հոկտեմբերի հատվածում հայտնվեցի փիլմ, ու դրանից հետո եղավ կորոնավիրուս, հետո եղավ արցախյան պատերազմը, հետո եղավ ռուս-ուկրաինական պատերազմը, ու այն ինչ-որ մեզ նախկինում թվում էր, թե ինչ-որ կարևոր թեմա, ինչ-որ մարդու իրավունքների վերաբերյալն էր թվում, որ դրանից վեր, ու մարդու իրավունքների նկատում եմ ինչ-որ գենդերային իրավունքներ, Լանսարոտեի կոնվենցիա, Ստամբուլյան կոնվենցիա, անգամ կորոնավիրուսի թեման մեզ մտածում, որ դրանից ավելի բարդ թեմա հնարավոր չի, հետո արցախյան պատերազմը ցույց տվեց, որ շատ ավելի բարդ աշխատանքներ և հոգեբանորեն և տեխնիկապես ավելի բարդ աշխատանքներ կան կատարելու, որտեղ երբ որ ռուս-ուկրաինական պատերազմը սկսեց, մենք ես հենց ողբերգականորեն նկատեցի, որ մենք արդեն գիտենք պատերազմի պայմաններին ոնց պետք է աշխատեմ, մենք գիտենք, մինչև fake news-ի տարածվելը մենք արդեն գիտեինք ինչ fake news արինելու, մենք արդեն գիտեինք Ուկրաինայի կողմից ինչ են ասելու, Ռուսաստանի կողմից ինչ են ասելու, որովհետև մենք արդեն այդ մի անգամ տեսել էինք. Ես երևի շատ հպարտ եմ իմ Արցախի հուշարձանների ոչնչացման մասին լուսաբանող հնիտով, որտեղ ուղղակի ամփոփել էի հուշարձանները, որոնք կամ ոչնչացվում են ադրբեջանցների կողմից, կամ ոչնչացման եսին են։ Մենք իրականում այդ նյութը, նյութի ոնց որ առաջին տարբերակը գրել էր Հովհաննես Նազարեթյանը, մի քանի ամիս հետո ես ուղղակի թարմացրել էի այդ նյութը, բայց իմ կարծիքով ինքը շարունակում էր կարևոր մնալ, որովհետև այդ դրա մասին պետք է ամենավիշել եմ այս տարի մի անգամ գոնե գրել, որովհետև ինձ համար անձամբ միստիմա հայաստանցիների և շատ մարդկանց համար ամեն դեպքում կարևոր է հասկանալ, թե մեր մշակույթը, մեր հուշարձանները հիմա ինչ վիճակում են այնտեղ, ու ավելորդ լրացուցիչ անգամ աշխարհի ուշադրությունը հրավիրել այդ թեմայի վրա։ Ցանկացած փաստեր ստուգող ունենում է էքզիստենցիալ կրիզիս, երբ որ հիմա իմ աշխատանքային կյանքում այդ փուլն է, որ ամեն ինչին ոնց որ սկեպտիկ ես վերաբերվում, հալավեսի գրեցիր, բայց կարող է այս ինչ տարբերակ, կարող էիր այս մի հայացքից էլ նայեիր, ու կարող է ամեն դեպքում դու սխալ ես, կարող է դու չպետք է այս գրեիր, որովհետև գուցե ընթերցողին այլ հնարավորություն տայիր, կարող է դու այդքան գիտելիք չունես, որ ընթերցողին ասելի։ Դա ինչ-որ հիվանդության նման է դառնում փաստերի ստուգողի մոտ, որ դու ինչ-որ բանի մեջ խորանում ես, դու հասկանում ես, որ այնպես շատ լավ տեղեկացված ես այդ թեմայից, բայց ինչքան շատ ես իմանում, այդքան հասկանում ես, որ դու բնականաբար գիտնական չես, դու մասնագետ չես, դու ընդամենը բաց աղբյուրներից օգտվող լրագրող ես։ Ես 2 տարի կորոնավիրուսի վերաբերյալ նյութեր եմ գրել, որոնք մեծ մասը 100%-ը հիմնված են եղել գիտական աղբյուրների վրա, բայց այդ դեռ չի նշանակում, որ ես բժշկական գիտություններին մասնագետ եմ, կամ չգիտեմ նման բան էլի, ես ընդամենը իմ աշխատանքի հիմնում եմ այլ մարդկանց աշխատանքի վրա, ես մարդկանց ցույց եմ տալիս, որ իրանք կարան կարդան ինչ-որ լավ գիտնականի նյութը։